Ձեր հայրը Յուրի Մինասյանը քանդակագործ նաև ձեզ դասավանդել է։ Ես ընդեղ բանջուն էի մտածելու, պարզապես կինոժապավենից տեղափոխեցի բրոնզի մեջ, կոպիտ ասած, որովհետև Էդմոն Քյոսյանը ամեն ինչ արել է։ Բնականաբար պետք է այդ աղմուկը լիներ, ինքը ինձ պնդացրեց, ինքը ինձ ուժեղացրեց, քանդակի հետ անցորդ դիտորդը պետք է դիալոգի մեջ մտնի պարտադիր։ Երևարտ, Շաբաթ օրը, Armenia TV-ի եթերում։